Երևանի քաղաքապետ Հայկ Մարությանն այսօր հայտարարեց սանիթեք ընկերությունների հետ պայմանագրերը միակողմանի խզելու մասին։ Քաղաքապետն ընդգծեց մեջբերում եմ 2017 թվականից ի վեր սանիթեք ընկերությունը սկսել է թերանալ աղբահանության գործում։ Այս թերացումները ահագնացել են 2018-ի կեսերին և շարունակվել մինչև 2019-ի սեպտեմբերը, մեջբերման ավարտը։ Նշեց, որ իր հանձնարարությամբ Երևանի քաղաքապետարանի աշխատակիցները ուսումնասիրել և գույքագրել են սանիթեք ընկերությունների տեխնիկան, ինչպես նաև գործունեության համար անհրաժեշտ այլ պայմանները։ Ուսումնասիրությունն ավարտվել է օրեր առաջ և այս պահին ունեն ամբողջական պատկերը։ Քաղաքապետը պայմանագրերը խզելու համար հիմնավորումներ ներկայացրեց։ Եվ հաշվի առնելով, առաջին, աղբի սիստեմատիկ չհավաքման փաստերը, երկրորդ, աղբամաների փաստացի խիստ անբավարար քանակը, դրանց տեխնիկական վիճակը և շահագործվող աղպատար մեքենաների անբավարար քանակը, որոնք միասին վերցրած անհնար են դարձնում պայմանագրով սահմանված պահանջներին և ժամկետներին համապատասխան ծառայությունների մատուցումը։ Երրորդ, 2019 թվականի օգոստոսի 29-ից ծառայությունների իսպարտ դադարեցման փաստը։ Չորրորդ, պայմանագրերով նախատեսված ապահովագրության պայմանագրերի բացակայությունը։ Հինգերորդ, գնումների մասին օրենսդրությամբ մասնագիտական փորձառություն և ֆինանսական միջոցներ, որակավորման չափանիշների սխալ գնահատումը պայմանագրերի կնքման ժամանակ, որոնք արձանագրված են իմ կողմից տրվող ծանուցման մեջ։ Հիմք ընդունելով պայմանագրերի համապատասխան դրույթները և ղեկավարվելով Երևան քաղաքում տեղական ինքնակառավարման մասին օրենքով, սույնով, ամբողջությամբ, միակողմանի կերպով լուծում եմ սանիտեք ընկերությունների հետ կնքված պայմանագրերը։ Սանիթեք ընկերությունը ի պատասխան Երևանի քաղաքապետի հայտարարության համաձայն որի միակողմանի կերպով ամբողջությամբ լուծարել է սանիթեքի հետ կնքված պայմանագրերը, հայտնում է, մեջբերում եմ, հաշվի առնելով պաշտոնական ծանուցման լայնածավալ լինելը, իրավաբանական թիմի կողմից համապատասխան ուսումնասիրությունից հետո ընկերությունը վաղը հանդես կգա համարժեք հայտարարությամբ, մեջբերման ավարտը։ Նախքան սա 3 ազատության հետ զրույցում սանիթեքը հաստատել էր, պատրաստվում է դիմել արբիտրաժային դատարան։ Ավականուն դիմադիր Լույս Խմբակցությունը արդեն ողջունել է քաղաքապետի որոշումը։ Դա երկար ժամանակ սպասված քայլ էր, ամռան ամիսներին հատկապես, երբ իրավիճակը ավելի էր սրվել, մենք ասում էինք, որ սա անայլընտրանք է, և փաստացի մենք այսքան ժամանակահատվածում, որքան սանիտեկը ձախողեց, մի քանի 100 միլիոն դրամ է ընդամենը, ինչ չենք վճարել սանիտեկին, իսկ դա միլիարդների մեջ բավականաչափ քիչ գումար է, և մենք այսքան ժամանակ փաստացի այդ գումարները լրացուցիչ ծախսեցինք սանիտեկին վճարելու համար, և հույս ունեմ, որ այս ամենը կիրականացվի պայմանագրային դրույթներին համապատասխան, որովհետև գիտենք, որ առկա է հնարավորություն սանիտեկի կողմից միջազգային արբիտրաժային դատարան դիմելու, բայց ակնհայտ է, որ ներկայումս ծառայություն չմատուցելու պարագայում այլ ելք քաղաքապետարանին չէր մնում։ Լուծարում քաղաքապետարանի կողմից, եթե կապալառուն առանց հիմնավոր պատճառի կամ արդարացման չի սկսել կամ լիազորված պաշտոնատար անձի կողմից աշխատանքները շարունակելու մասին գրավոր ծանոթություն ստացելուց հետո կասեցրել է ծառայությունների մատուցումը 7-որ տեղողությամբ կամ և շարադրվում են բազմաթիվ այլ տարբեր դեպքեր, բնականաբար հաշվի առնելով, որ փաստացի իրենք դադարեցրել էին ծառայություն մատուցելը օգոստոս ամսից, այդ հիմքը առկա է։ Օգոստոսի 29-ից սկսած մայրաքաղաքի աղբահանությունը միայնակ իրականացնում է համայնքային հիմնարկը։ Երևանի քաղաքապետարանի խոսնակ Հակոբ Կարապետյանն ազատության հետ զրույցում ասաց. նոր օպերատոր ներգրավելու վերաբերյալ հարց այս պահին օրակարգում չկա։ Կարապետյանը համայնքային հիմնարկի աշխատանքը բավարար է գնահատում։ ասաց, պատվիրած 20 փոքր տարողությամբ աղբատար մեքենաներից 5-ն արդեն Երևանում են։ Այս պահին կա 41 մեքենա, որին կավելանա ևս 15-ը։ Սպասվում է տեխնիկական միջոցների համալրում։ Երևանի քաղաքապետարանը 3 սանիթեք ընկերություններին է փոխանցել 160 միլիոն դրամ 2019-ի օգոստոսի 2-րդ կեսին մատուցած ծառայությունների դիմաց։ Հորդորել է սանիթեք ընկերությունների ղեկավարությանը այդ միջոցներն առաջնահերթ ուղղել սեփական աշխատակիցների նկատմամբ ունեցած աշխատավարձային պարտավորությունների կատարմանը։ Քաղաքապետարանը հայտնել է նաև, մեջբերում եմ, սանիթեք ընկերությունների նկատմամբ այլևս
որևէ ֆինանսական պարտավորություն չունի։ Հաշվի առնելով օգոստոսի 29-ից ի վեր Երևան քաղաքում աղբահանության եւ սանիտարական մաքրման ծառայությունների իսպար դադարեցման փաստը այդ ընկերությունների կողմից մեջբերման ավարտը։ Ամիսներ շարունակ մայրաքաղաքի աղբահանությունը թերություններով իրականացրած Սանիթեք ընկերության հասարակայնության հետ կապերի պատասխանատու Քնարիկ Արաքելյանը ազատությանը փոխանցեց, որ աշխատավարձերի տրման գործընթացը սկսված է, մինչև օրվա ավարտ պարտքերը կմարվեն։